պատվաստվիր և կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ և ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին, կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, այսօրվա հաղորդման բացումը ես անում եմ Առողջապահության ազգային ինստիտուտի բժշկական ազգային գրադարանի այգում, սա շատ գեղեցիկ տեղ է, ամառ է, լավ եղանակ է, դե մեզ թվաց, որ ավելի լավ կլինի համահունչ լինենք եղանակին, եւ այսօրվա հաղորդման հիմնական թեման դա այսպես կոչված ստրոկ կենտրոններն են։ Ինչ է ստրոկը։ Ստրոկը մենք ասում ենք բժշկական լեզվով, դա հիմա ավելի շատ անգլերեն է, դա արյունազեղումներն են։ Խոսքը գնում է ուղեղի արյունազեղումների մասին, չնայած իհարկե ստրոկը ավելի լայն հասկացողություն է, ոչ թե միայն արյունազեղում, այլ նաև ուղղակի ասենք թե անոթի խցանում, դրան նաև ասում են ինսուլտներ։ Ինսուլտը լինում է արյունազեղում, լինում է ուղղակի փակվում է անոթը, փակվող անոթը ուղեղի ավելի շատ նման է սրտամկանի ինֆարկտին, երբ որ սրտամկանի զարկերակներից մեկը կամ շատ նեղանում է կամ տրոմբը փակում է այն եւ մենք ունենք սրտամկանի մեռուկացած շրջան, դա բավականին հասկանալի երևույթ է, ինֆարկտների մասին դուք լավ տեղեկացված եք, ունի իր բուժումը, հիմա ստենտավորում եւ այլն, դա արդեն ինֆարկտների ժամանակ եւ եթե գործը դեռ չի հասել ինֆարկտին, դա հայտնաբերվում են այդ անոթները, ստենտավորվում են կամ շունտավորվում են, այդ ամեն ինչը բժիշկները գիտեն, շատ լայնածավալ դա արվում է։ Վերջին տարիներին, մոտավորապես մի 5, 6, 7 տարի առաջ այդ ստրոկ հասկացողությունը, որը վերաբերում է ուղեղին, գլխուղեղին, դա մտավ նաև բժշկության մեջ, այսինքն ինչումն է դրա իմաստը։ Նույն ձևի, ինչպես կարող է խցանվել, ինչպես ես ասացի, սրտամկանի զարկերակը, կարող է խցավել որևէ զարկերակ, որը սնում է գլխուղեղը։ Եվ պատկերացրեք, թե ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում է ուղեղի որոշ հատվածի նույն ձևի թերս սնուցում կամ մեռուկացում։ Դա միանգամից արտահայտվում է նյարդաբանական ախտանիշներով, օրինակ, ասենք թե կաթվածը արվում է մարմնի մի մասը, դեմքն է փոխվում, դա կարող շատ ծանր լինել, կարող է այնքան ծանր լինել, որ բերել մահվան, կարող է լինել, որ մահվան չի բերում, բայց անպայման բերում է բավականին լուրջ բարդությունների, կարող է լինել նաև արյունազեղում, գլխուղեղը արյունազեղում, որը ավելի սուր երևույթ է եւ ավելի հետո երկար է պահանջում ռեաբիլիտացիա եւ մահվան բանն էլ դրա շատ է։ Դա բավականին թանկարժեք բուժօգնություն է, որովհետեւ պահանջում է հատուկ սարքեր եւ մասնագետներ դրա համար, դրա ծախսային նյութերը, այդ նույն բոլոր ստենտ, եթե ասենք դրան կամ ուրիշ բաներ, կլիպսաներ, որով այդ վերականգնվում է արյան շրջանառությունը գլխուղեղի, այդ ամեն ինչը բավականին թանկ է եւ 19 թվականին պետությունը դա մցրեց պետպատվերի մեջ, առաջի երկու կենտրոնը ստրոկ կենտրոնները Էրեբունի բժշկական կենտրոնում էին եւ բժշկական համալսարանի հերացի կլինիկայում բացվեցին, բավականին մեծ փորձ ձեռք բերեցին այդ ընթացքում, այնուամենայնիվ այդքան էլ հասանելի չէին մեր բնակչությանը, հաշվի առնելով, որ ընդամենը երկուսը եւ Երևան քաղաքում, եւ վերջերս հնարավորություն եղավ ֆինանսավորել դա Գյումրիում, հիմա ունենք այդպիսի ստրոկ կենտրոն եւ Վանաձորում, եկեք դիտենք տեսանյութը։ Սկսած 2019-ից գլխուղեղի կաթվածի բուժումը Հայաստանում անվճար է։ Պաշտոնական վիճակագրության համաձայն Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր տարի արձանագրվում է գլխուղեղի կաթվածների շուրջ 5-ից 6000 դեպք եւ յուրաքանչյուր երկրորդ մահը արձանագրվում է արյան շրջանառության համակարգի հիվանդությունների հետևանքով։ Մինչ օրս կյանքեր փրկող ծրագրի շրջանակներում իրականացվել է ավելի քան 900 միջամտություն, սակայն արդիական է մնացել հիվանդության ախտանշաններով մարդուն համապատասխան ծառայություն մատուցող կենտրոն հնարավորինս արագ հասցնելը Հայաստանի տարբեր անկյուններից։ Ժամանակի կորուստը լինում էր այն ժամանակ, երբ որ այո, հիվանդը հասավ, մենք այստեղ կազմակերպեցինք կատե հետազոտությունը, կա օջախ, դա արդեն խնդիր է։ Այս ծրագիրը պետք է արվի այն ժամանակ, երբ որ դեռ
օջախ չի ձևավորվել, այսինքն ուղեղի այդ որոշակի հատված բջիջների դեռ չեն մահացել, այդ աստիճանի չեն ախտահարվել։ Այսինքն այնտեղ րոպեների, վայրկյանների, իսկ այդքանից հետո ենթադրենք ախտորոշվեց եւ պետք է ժամերի ընթացքում տեղափոխվի մայրաքաղաք կոնկրետ կենտրոն, խնդիրը այդտեղից առաջացավ, որ մարզերից այդ էտապներով ճիշտ ասենք բոլոր էտապներում թե բժիշկները, թե շտապօգնությունը ճիշտ աշխատում են, բայց ժամերի մեջ չեն տեղավորվում։ Թրոմբոլիտիկ թերապիան հնարավոր է իրականացնել հիվանդության նշանների սկզբից մինչև 4.5 ժամը։ Այս 4.5 ժամվա ընթացքում հիվանդը կամ հարազատները պետք է կարողանան ճանաչել նշանները ինսուլտի, շտապ կարգով դիմեն համապատասխան հիվանդանոց, որը ունի այս հնարավորությունները։ Այդ ընթացքում մոտավորապես 40 րոպե կամ մինչև մի ժամ հնարավոր է հիվանդանոցում մենք ժամանակ ծախսենք, մինչև վերջնական համոզվենք, որ կա հստակցություն այս բուժումը իրականացնելու։ Դրանից հետո մենք պետք է տեղեկացնենք հիվանդի հարազատներին հնարավոր բարդությունների մասին, որովհետև դրանք կան նույնպես, եւ ստանալով հիվանդի հարազատների համաձայնությունը նոր իրականացնենք այս բուժումը։ Եվ անպայման պետք է իմանալ, որ 4.5 ժամվա ընթացքում, եթե հնարավոր է ավելի շուտ իրականացնել բուժումը, դա շատ ավելի լավ արդյունավետություն է ապահովում եւ քիչ փոքր շանս կողմնակի էֆեկտների։ Երկրորդ բուժման մեթոդը տրոմբեկտոմիան, որի ժամանակային միջակայքը մի փոքր ավելի մեծ է, մինչև 24 ժամ է նշվում, բայց պետք է անպայման իմանալ, որ հիվանդների հիմնական մասը, որին մենք հնարավորություն ենք ունենում վիրահատել, հիմնականում մինչև 6-7 ժամվա հիվանդներ են։ Այսինքն ժամանակը ինչքան անցնում է, այնքան հիվանդին վիրահատելու շանսերը, հիվանդին այս լավագույն բուժումը իրականացնելու շանսերը քչանում են։ Այդ պատճառով առողջապահության նախարարության քայլը շատ դրական եմ գնահատում, որ այս բուժումների իրականացումը հնարավորինս մոտեցնենք հեռավոր մարզերի մեր բնակչությանը։ Ծրագրի մեկնարկի հաջողության գլխավոր երաշխիքներից է սերտ համագործակցությունը տեղի եւ արտասահմանցի գործընկերների հետ, ինչպես նաեւ միջազգային չափանիշներին համապատասխանող տեխնիկական վերազինումը։ Մարզերի բնակչության համար ծառայությունը ավելի հասանելի դարձնելու նպատակով առաջիկայում այս կյանք փրկող ծրագիրը կգործի նաեւ Վանաձորի եւ Գյումրու բժշկական կենտրոններում։ Այստեղ հաշվի առնվում կենտրոնների կարողությունները, կադրային եւ սարքավորումներով հագեցվածությունը։ Ներկայումս իրականացվում է մարզային բժիշկների վերապատրաստման աշխատանքներ եւ ամբողջ բժշկական անձնակազմի վերապատրաստման ավարտումից հետո կմեկնարկենք ծրագիրը այս երկու կենտրոններում։ Մասնագիտական առումով կային խնդիրների մի մասը արդեն լուծված է, մենք այստեղ ունենք հիանալի սարքավորում, որը կատարի է այդ համակարգչային շերտագրության, կատետ, անգիոգրաֆիայի բաժինը, ունենք այս պայն մասնագետների խնդիր, այսինքն այդ ծառայության համար, ինչպես գիտեք, պետք է առանձին նյարդաբանական ծառայություն, որը այդ նյարդաբանները կլինեն վերապատրաստված եւ կմատուցեն շուրջօրյա այդ ծառայությունը։ Այս պահին աշխատանքները ընթացքի մեջ են կազմակերպչական, ամենօրյա կապ կա Էրեբունի հիվանդանոցի գործընկերների հետ եւ մեր արտասահմանցի գործընկերների հետ։ Գյումրի բժշկական կենտրոնը ինսուլտի պետական ծրագրի սահմաններում շատ սերտ համագործակցում է Էրեբունի բժշկական կենտրոնի հետ, որը այս պահին հանդիսանում է Հայաստանում առաջատար կենտրոնը։ Հետագայում, երբ որ աշխատանքային process-ը սկսվեց այստեղ, մենք ունենալու ենք հնարավորություն on-line ռեժիմով տվյալների փոխանակություն կատարել եւ բարդ դեպքերում ստանալ մեր մասնագետների կարծիքը, որը մեզ հնարավորություն կտա հնարավորինս բարձր որակով իրականացնել այս բուժումները Գյումրի բժշկական կենտրոնում։ Իդեպ Հայաստանում գլխուղեղի կաթվածը մահացության երկրորդ եւ հաշմանդամության առաջին ամենատարածված պատճառն է։ Մասնագետները վստահ են, որ ծրագրի մեկնարկը մարզերում զգալիորեն կփոխի այս վիճակագրությունը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, դե այդ ամեն ինչը զարգանալու է։ Մեր աչքի առաջ է տեղի ունենում։ Ես միշտ ասել եմ, որ եկեք կյանքին նայենք ոչ թե լուսանկարային ձևով, այլ տեսա
հոլովակի ձևով, տեսանյութի ձևով, երբ որ մենք պետքա մի քիչ ավելի հետ գնանք, հիշենք առաջ ինչ էր, հիմա ինչ է եւ ինչ է սպասվում, եւ դրանով մենք կհասկանանք, որ անխուսափելի զարգացումը, որը աշխարհում կա նաեւ Հայաստանում, հիվանդություններ, որոնք ուղղակի դատապարտում էին մարդուն կամ մահվան, կամ շատ երկարատև հաշմանդամության, ուղղակի անկողնային վիճակի, պարկելախոցեր եւ այլն, հիմա շատ դեպքերում դրանով չեն ավարտվում, մարդը մնում է կենթանի, բացի դրանից որոշ ժամանակ հետո նա վերականգնվում է, չեմ ասում այն դեպքերը, որոնք հետազոտման ժամանակ հայտնաբերվում են, անևրիզմա լինի ուղեղի անոթների, թե խիստ նեղացումը լինի քնային զարկերակների, որը կարելի է նախորոք վիրահատել, ինչ որ մի ձևով այդ լուսանցքները լայնացնել եւ վերականգնել գլխուղեղի արյան շրջանառությունը։ Այդ ամեն ինչը հասանելի է արդեն եւ զարգանալու է, ասեմ ձեզ, վաղը մյուս օրը կլինի բոլոր մարզ կենտրոնների հիվանդանոցներում եւ գնալով ձևերն էլ ավելի կդառնան մարդու համար քիչ ինվազիվ, այսինքն այդ ամեն ինչը կարվի կամ սրսկման ձևով, կամ ուղղակի մաշկի տակից ինչ որ անց կկացնեն բան, դե հիմա ես ինքս էլ չգիտեմ թե ինչ կլինի, բայց հաստատ լինելու է, որովհետեւ մարդու ուղեղը եւ ինտելեկտը ստեղծված է բնության կողմից, թե չգիտեմ ում կողմից, ով ինչ ուզում է մտածի, բայց հենց դրա համար, որ մենք զարգանանք եւ օգնենք մեզ ավելի երկար տարիներ մնալ առողջ, որակը կյանքի, ես միշտ ասել եմ, որ այստեղ խոսքը գնում է կյանքի որակի եւ վաղաժամ մահացության նվազեցման մասին։ Դեմքի ծրվածությունը, վերջույթների թուլությունը, հավասարակշռության եւ խոսքի կտրուկ խանգարումները կարող են լինել գլխուղեղի սուր կաթվածի ախտանշաններ։ Այս ախտանշաններից թեկուզ մեկի արկայության դեպքում անհրաժեշտ է դիմել շտապօգնության ծառայություն, տեղամասային պոլիկլինիկա կամ կաթվածի համապարփակ կենտրոն։ Այսօր Հայաստանում գործում են կաթվածի համապարփակ 2 կենտրոն՝ Էրեբունի բժշկական կենտրոն եւ թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Անվճար բուժումը նախատեսված է բոլորային պացիենտների համար, որոնք դիմում են գլխուղեղի սուր կաթվածի կլինիկական ախտանշաններն ի հայտ գալուց 24 ժամվա ընթացքում, ներառյալ տեղափոխման ժամանակահատվածը, եւ չունեն թրոմբոլիզի ու թրոմբեկտոմիայի հակացություններ։ Չեմ կարող ես հաղորդման վերջում 2 բառ չասել պատվաստումների մասին։ Ուրեմն ուղղակի զարմանալի են այն մարդիկ, որոնք անվերջ շարունակում են խոսել պատվաստման դեմ, ինչ որ առիթներ են գտնում եւ այլն, թե ինչի են դա իրենք անում, տարբեր պատճառներ կան, ես դրան չեմ անդրադառնում, բայց արդեն ունենք մենք օրինակներ աշխարհում։ Իսլանդիան անցյալ շաբաթվա ընթացքում հայտարարեց, որ կովիդ չկա էլ, իրանց մոտ կովիդ չկա, 90% բնակչության պատվաստվեցին, դե տեսեք, Իսլանդիան փոքր կղզի է, բնակչությունը քիչ է, շատ պարտաճանաչ ուրեմն եւ իրեն կառավարությանը վստահող ժողովուրդ են, ասվեց որ պետքա պատվաստվեք, այդ մարդիկ գնացին, պատվաստվեցին եւ պատկերացրեք, որ այնտեղ հիմա իրանք կովիդ չունեն, ինչի որտեվ 90% բնակչության իրանք իմունիզացրեցին։ Հիմա անգամ եթե ամենայն վարակիչ կովիդով մի հատ մեկը գնա Իսլանդիա, սկսի մանգալ գրկել, պաչել բոլորին, իրանք մեկը չեն հիվանդանալու եւ իրանք էլ դրանից չեն էլ վախենում։ Մոտ են Իսլանդիային Մալտան, օրինակ կրկին կղզի է, որը այդպես ուրեմն կարողացավ անի։ Մեծ Բրիտանիայում բավականին լավ վիճակ է, բավականին շատ մարդ է պատվաստվել։ Հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում բավականին լայնածավալ պատվաստումները գնում են եւ իրենք էլ կամաց այդ վիճակից դուրս են գալու։ Օրինակ Հայաստանը կարող լիներ այդ երկրների մեջ, ինչու եմ ասում։ Մենք ճիշտ է կղզի չենք, բայց բավականին մեկուսացված պետություն ենք։ Մենք դեռ մնում ենք ինչ որ շրջափակումների մեջ։ Մեր մոտ գնալ գալ է այդքան էլ շատ չի, туриզմը այդպես էլ հələ չի հասել այն թվերին, որը նախակովիդային էին, եւ եթե մենք նույնպես վստահեինք մեր կառավարությանը, իստեղ մենք վստահում ենք ոչ թե այդքան կառավարությանը, այլ վստահում ենք մարդկանց կողմից ստեղծված գիտությանը։ Եթե մենք դրան վստահում ենք եւ նայում ենք աշխարհում ինչ է կատարվում, հասկանում ենք, որ դա անխուսափելի ճշմարտություն է, ուրեմն մենք արդեն բավականին ժամանակակ պատվաստանյութը ունենք երկրում։ Շատ դանդաղ էր գնում, հիմա մի քիչ ավելի շատանում է։ Օրինակը Պարսկաստանից գալիս են այնքան շատ մարդ մեզ մոտ պատվաստվելու, որ դա արդեն դառնում է մի քիչ խնդրահարույց մեր երկրի համար։
շատերը հարցնում են, ասում են ինչի է պետք անվճար պատվաստվել օտար երկրացիներին եւ դրա այդ ասացի մեջ որոշ տրամաբանություն կա։ Ես չեմ ասում, որ ոնց թե ինչի են այդպես ասում, իրավունք ունեն ասեն։ Ամեն դեպքում մենք ունենք օրինակներ, որ ուրեմն մարդիկ պատվաստում են ամբողջ աշխարհում, մեզ մնում է ուղղակի ակտիվացնել մերը։ Մենք եթե ակտիվացնենք եւ մոտավորապես մի 2-3 ամսում գոնե 50-ից 60%-ի հասնենք մեր իմունիզացիան Հայաստանի, մենք կունենանք շատ բարենպաստ պայմաններ, Հայաստանը կմտնի կանաչ գույնի երկրների մեջ, մեզ ավելի հեշտությամբ մենք կգնանք ուրիշ երկրներ, կգանք, մենք բոլորս կունենանք QR կոդերը աշխարհում ճանաչված եւ համարյա թե կդուրս գանք այս կովիդային վիճակից։ Ես կարծում եմ, որ բոլորս էլ դա ուզում ենք։ Ուղղակի չգիտես ինչի մեր երկրում կան բավականին ազդեցիկ ինչ-որ խմբեր մարդկանց, եւ դա ես տեսնում եմ հեռուստացույցով, ելույթ են ունենում, իբր թե իրանք մասնագետ են, իսկ նրանք շատերը ոչ մի մասնագետ էլ չեն, անգամ մասնագետներ կան, որոնք փորձում են սեփ խրել իմունիզացիայի այդ գործընթացի մեջ։ Մի լսեք դրանց, ես խնդրում եմ, մի լսեք։ Եթե դուք բնածին հակավաքս չեք, իսկ դա լրիվ ուրիշ պատմություն է, արդեն մարդիկ կան, որոնք վակցինացիայի նկատմամբ ունեն ֆոբիա։ Դա այդքան էլ առողջ վիճակ չի, գիտությունը դեռ կասի, բժշկությունը դեռ կասի, թե ինչա նշանակում լինել ինչ-որ մի հատ ֆոբիայով, այդպես ապրել, բայց համենայն դեպս, եթե դուք համարում եք, որ դուք նորմալ մարդ եք, դուք առողջ եք եւ ուղղակի մտածում եք ոնց անեք մնաք առողջ, ճանապարհը մեկն է, դա վակցինացիան է եւ առաջ երթին մտածեք ձեր առողջության մասին։ Այն պատվաստանյութերը, որոնք Հայաստանում կան, ամբողջ աշխարհում էլ կան, նրանք անցել են բավականին լավ հետազոտություն, ինչքան որ պետք է նրա համար որ հասկանան, որ իրանք վտանգավոր չեն, այդքանը անցել են, որ վտանգավոր չեն։ Այն նրանք, ովքեր խոսում են հերավոր արդյունքների մասին կամ վտանգների մասին, լրիվ ավելորդ են այդ խոսակցություններ, որտեղ ընդհանրապես գոյություն ունեցող բոլոր պատվաստանյութերը, որոնք արդեն մի 50-60 տարի աշխարհում օգտագործվում են, ոչ մեկն էլ չունեն հերավոր վտանգներ երկար տարիների։ Սա էլ չի ունենալու հաստատ, ուղղակի դա ինչ-որ մի հատ առիթ է որոշ ստվեր գցել իմունիզացիայի ծրագրի վրա, սիրելի բարեկամներ, գնացեք պատվաստվեք, բոլոր պոլիկլինիկաներում կան, պատվաստանյութերը կապ չունի որը, կարակ իհարկե դուք համարեք, որ ավելի շատ հավանում եք այս կամ են, դա ճաշակի հարց է, ոնց որ մոտենաս մարդուն ասես, ինչ ես դու սիրում, ասենք թե սպորտային հագնվել, դե սիրում է այդ մարդը սպորտային հագնվել, նույնն էլ բան, ասում է ես եմ ուզում պատվաստվում, դե ուզում ես գնա պատվաստվի դրանով, հիմա ոչ մի խնդիր չկա, սահմանափակում չկա, բոլորս ամեն ինչով կարանք պատվաստվենք, հասկանանք տենանք, ռևակցինացիա պետք է անել, թե չէ, ով որ արդեն արել է, հիվանդները, լավացածները ինչքան ժամանակ հետո պատվաստվեն, չպատվաստվեն, դա իրոք հարցեր են, որոնք պետք է հետազոտվեն, բացվեն, բայց առաջի հերթին մի հատ պետք է բոլորը մի հատ, ովքեր որ չեն հիվանդացել ու չեն պատվաստվել, մի հատ պետք է պատվաստվեն։ Դա շատ կարևոր է բոլորիս համար։ Շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։ Պատվաստվիր եւ կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ եւ ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին։ Կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։